Hi, this is Pastor George Williams with God's Purpose Ministries. What you're about to see is a message that I recently preached at Holy Trinity Armenian Church called the Miraculous Wedding. It is a powerful and informative message, not only about the first miracle of Jesus Christ at the wedding feast of Cana, but I also go into great detail about how the Galilean wedding is actually a key in unraveling Bible prophecy concerning the return of Jesus Christ in the rapture. God bless you as you watch. Please be sure to like and subscribe. Like on the video, subscribe to our channel. Be sure to share this video with friends. And also, if you don't mind, leave a quick comment. God bless you as you watch. Good morning. Bari Luis. Bari Luis. All right. Obviously, Pastor Ara is enjoying some time away with his family. Այսօր Բադվելի Aran մեզ մեհրու է։ And so we're going to continue in our series called Immanuel for this year. Ուրեմն այսօր մենք պիտի շարունակենք մեր շարքը քարոզներու, որ վերակրված է Immanuel մեր մեջ։ Today's message is called Immanuel Invited. Այսօրվա մեսեջը գսե Immanuel հրավիրված։ And we're going to learn about a miraculous wedding. Եվ այսօր պիտի սորվենք հրաշքների մասին։ This week has been a long week for me. Այս շաբաթ ինձ համար եղած է երկար շաբաթ։ My father-in-law, Markar Sasunyan, passed away on January 7th, and his funeral was this last Tuesday. Ինձ համար եղած է դժվարին շաբաթը, ուրեմն հունվարի 7-ին գործընծուցի իմ դիկնոջս հայրը եւ ուրեմն իր վարգավորությունը եղավ անցած 3 շաբաթ։ He was very much like a father to me. Ինք ինձ հոր նման անձնավորություն ուներ։ So as I sat there at the funeral, I listened to my wife and some of the other people speak. Մինչ նստա իր վարգավորության եւ ունգտրեցի խոսողներուն, որոնց մեջ գար դիգինս։ And the thought came to my mind Ուրեմն խորհուրդ մի եկավ մտքիս that funerals and gatherings like that are not for the one who passed away, but they're for those of us who are still left behind. Ինձ թվաց թե երբ որ մենք վարգավորություններու գերտանք, դա մեր նողին համար չէ։ Ավելի դա մեզ համար է, ապրողների համար։ They're a way to gather together to help us process our grief. Ուրեմն վերապրողներն են, որ իրար կհավաքվին, որովհետեւ սկան եւ ուրեմն ատտեվությունը սկան միասին։ And I just wanted to say that, Markar, you will be very missed by a lot of people. Ուրեմն ես կուզեմ ասել թե Մարկար սիրելի հայրս մենք ես շատ ենք գործընծնելու կարողա։ But today we're going to talk about a wedding, not a funeral. Այսօր ուրեմն մենք պիտի խոսենք հարսանիքի մասին եւ ոչ թե հարգավորության։ We're going to talk about a Galilean wedding. Պիտի խոսենք մասնավորապես Գալիլեայի հարսանիքի մասին։ It's very different than any other wedding in any other culture. Գալիլեայի հարսանիքը շատ ավելի կդարբերի այլ ուրիշ հարսանիքներ է, ուրիշ երկիրներու կամ սովորություններու մեջ գտնվող հարսանիքներ է։ The area of Galilee was in the northern part of Israel. Գալիլեա ուրեմն Իսրայելի հյուսիսը գտնվող շրջանի մեջ քաղաքն է։ And there were many cities in this area, one of which is Cana. Ուրեմն մի քանի քաղաքներ կային այդ շրջանը, որոնց մեկն էր Կանանու, and another one is Nazareth. եւ մյուսը Նազարեթ։ This area was under Roman control, Այս շրջանը ուրեմն հռոմեացիներու դիրավելության տակ էր։ and it was ruled by Tiberius Caesar. Ուրեմն եւ Tiberius Գայսներ ուրեմն ուրեմն այդ շրջանի կառավարիչը։ So life for God's people, the Israelites, was very harsh, very difficult during the first century. Ուրեմն այդ շրջանին
հрիաներուն կյանք այդտեղը շատ դժվար բարականերու տակ գաբրեին։ But when they had a wedding, Բայց երբ ունենային հարսանիք, it was the most important event in any city, in any town, for anyone. այդ ուրեմն հարսանիքը իրենց համար ամենաուրախ եւ ամենանշանավոր հավաքույթներեն մեկը գլար։ Because it was the promise of a hope for the future. Դա հարսանիքը կնշանակեր ուրեմն հույս աբակայի հանդեպ And a new beginning. եւ նոր սկիզբը, նոր ընտանիքի։ So, as we've read in the scripture, Ինչպես կարտացինք ավետարանի մեջ, this wedding took place in Cana from Galilee, in Galilee. այս հարսանիքը եղավ ուրեմն Գանանա քաղաքի մեջ, Գալիլեո։ And in verse 3, we see that Mary, the mother of Jesus, comes to Jesus and tells him that there's no more wine. Ուրեմն երրորդ գլխու մեջ, ինչպես կարտացինք, երրորդ համարի մեջ, ուրեմն Մերի Հիսուսի մայրը գուկա եւ իրեն գսե որ քինին բրզավ, քինին չմնաց։ Now, this would have been very embarrassing to the father of the groom, who is the person who paid for everything. Ուրեմն այս երևույթը շատ ամոթալի երևույթ մը դիլար, մանավանդ ուրեմն Փեսայի հորը, քանի որ Փեսայի հայրն էր, որ գողոքար բոլոր զախսերը այս հարսանիքին։ Yes, it would have been very embarrassing for the groom, for the bride, for everyone Այո, involved. նույն ցեվով ուրեմն ադի ավելի ամոթալի վիճակ մը ստեղծեր, ինչպես նաև Փեսային, Փեսացուին, հարսանցուին եւ այդ կարևոր անձնավորություններում։ In their culture, this would have been a disaster. Ուրեմն իրենց ըստ իրենց պարկերուն ասի բիդլար շատ քեշ բարակամը։ So Mary chose to get involved. Ուրեմն Մերին ասպոլորը նկատի ունենալով որոշեց միջամուխլալ։ But the next two verses to me are kind of funny, actually. Okay, հաջորդ երկրորդ համարները ինձ համար քիչ մը դիզաղելի են։ Because Mary comes to Jesus Ուրեմն Մարիամը գուկա Հիսուսի and she tells him they're out of wine. And Jesus responds and says, well, why is that your problem and why is that my problem? What does that have to do with us? Ուրեմն երբ Մարիամ գուկա Հիսուսի եւ գսե քինի չգա, ուրեմն Հիսուս գսե Մարիամի դա ադի ինչու քեզի գմդահոք է, դա քո խնդրումը չէ, ոչ ալ իմ խնդրումը է։ He says, my time has not come to act or to be revealed. Հիսուս գսե դակավին իմ ժամանակս չէ եկած, որ ես ինքս հայտնաբերեմ Մարգարյանամ։ So Mary doesn't respond to Jesus. Մարիամ ոչինչ գսե Հիսուսի։ She just turns to the servants and says, whatever Jesus says to do, do it. Բարձրապես գտարնա տեպի ուրեմն մադագարողին եւ իրեն գսե ինչ որ Հիսուս գսե հնազանդ է եւ վրե։ The part that I find funny is that she just ignores Jesus. Ուրեմն դիզաղելի մասը ան է որ Մարիամ ուրեմն նկատի չառներ Հիսուսի ռաստելատրանքը, այլ ինք իր մտածելով գելե այդ հրահանգը գուտա սպասարկողին։ So she's pushing into a situation that's really not her business. Yeah, ուրեմն ինքը հայտնի է որ ինչպես երբեմն գիներ քիթը գխոթե դեմը որբե չէ խոթե։ And then she's pulling Jesus in too with her. Եվ ադոր հետ միասին Հիսուս ալ գբերը մեջը գմցնե։ And then when Jesus says, you know, this is none of my business, she just ignores him and talks to the servants. Այո, ուրեմն երբ Հիսուս գսե ասի իմ խնդրեմս չէ կամ ինձ չի վերակրիր աս հարցը, բայց հագարակ այդ բոլորին ինքը նորեն գերտա եւ այդ մատակարարողին հրամանգուտա։ So we learn three things about Mary in the scriptures. Այո, աստեղ ուրեմն 3:15 առնելիք Մարիամեն։ First, she was a woman of faith. Առաջին անը որ Մարիամը հավատքի դեր դիմն էր։ You remember 30 years earlier when the angel Gabriel came to see her. Այո, 30 տարի առաջ ինչպես գիտենք որ Գաբրիել հրեշտակ իրեն երազի մեջ երևցավ
եւ իրեն հայտնեց Հիսուսի ծնունդը։ And he began to tell her the plan of God, that she was going to bear a child. Այո, եւ ինչպես իրեն ասավ Աստուծո ծրագիր այն էր, որ ինքը որդի մը պիտի ունենա։ This is in Luke chapter 1, verse 26 through 38. Եւ ինչ Ուգաս ավետարանի մեջ։ So Mary asked simply, how can I bear a child when I'm not married? Մերի այնադեն հարցուց թե ինչպես կրնամ ես երեխա ունենալ, երբ որ դեռ չեմ ամուսնացած։ But when the angel explained to her how this would happen, she said, let the Lord's will be done. Այո, ուրեմն երբ որ հրեշտակը իրեն բացատրեց, այնադեն Մարիամը ասավ, թող Աստուծո գամքը ըլլա։ We also learned that Mary was a servant of God. Մենք ուրեմն երկրորդ տասան է, որ Մարիամ Աստուծո ծառայ էր։ Because the next thing she said to the angel was, I am the Lord's handmaiden, I am the Lord's servant. Ուրեմն ինքը ասավ հրեշտակներուն այնադեն, որ ես Աստուծո ծառան եմ։ So this is what she said about herself, I am a servant. Ինք իրեն արդեն ծառա գոչեց այնադեն։ And in all of the Bible, Mary only gives one commandment. Ուրեմն ավետարանի մեջը Մարիամ մեկ ուրեմն մեկ հրամանդված է կամ մեկ խնդրանք։ And that's the one we just read, where she said, whatever Jesus says to do, do that. Ուրեմն իր դված միակ հրանքն է այն է, որ գսե գտարնա մատուցողներուն, որ ինչ որ Հիսուս գսե ըրեք այդ։ So for those who lift up Mary to be like almost like a goddess, some people, pray to Mary. Անոնք որ Մարիամը գպարսացնեն գրեթե Աստուծո տասագարքին, We know that she was a woman of faith, գիտենք մենք որ Մարիամ հավատքի դերգին մներ, but she said of herself she was only a servant. բայց ինքն իր հաստատությունն էր, որ երբ որ ինքը ասավ, ես բարձրապես Աստուծո ծառան եմ, And she only gave one commandment. եւ ինքը մի հատ հրանք տված էր։ Whatever Jesus says, do that. Եվ այդ հրանքն էր, որ ինչ որ Հիսուս գսե ըրեք այդ։ So if we're going to listen to anything that Mary said, then we need to listen to Jesus. Ուրեմն եթե մեկ հրանք ունենք մենք Մարիամեն լսելիք, անե որ լսեցեք Հիսուսի եւ ըրեք իր եւ գադարեցեք իր գամքը, իր հրանքը։ One other side note, Mary had other children. Որպես ընդհանուր զարգացում Մարիամ ուներ այլ երեխաներ։ In Matthew 13:55 and in Mark 6:3, the names of his brothers are listed. Այո, Մատթեոս եւ Մարգոս ավետարանի մեջ գարտանք իր եղբայրներուն եւ քույրերուն անունները, որոնք արցանակրված են։ Right, there's a James, Joseph, Judah, and Simon. James, Joseph, Judah եւ Simon։ And it says also all of his sisters, so there was at least 3 sisters. Եվ առավել 3 քույրեր։ Yeah, 3 sisters. So anyway, so back to the wedding. So there were 6 big pots of water. Ուրեմն երթալով հիմա տեւի հարսանիքին These pots of water have 30 gallons of water in them. 6 հատ գավե ուրեմն մեծ գացաներ կային, որոնց ամեն մեկում մեջը գուցե մոտ 30 գալոն ջուր գարներ։ So this is 5 gallons, Ասիվ 5 գալոն է։ right? I have to stop at the store on the way home to fill this up. So this is 5 gallons. Each pot was 30 gallons, 6 of these. Ուրեմն ամեն մեկ գացան 6 հատ սրանից գարներ։ That's one pot, 6 of these. Այո, զավալով ուրեմն And there were 6 հատ այս շիշեն ուրեմն մեկ գացան պիտի լեցնեն։ And there were 6 pots. Եվ 6 հատ գային։ That's a lot of water. Ահագին ջուր էր։ That's a lot of wine. Ահագին կինին։ So Jesus tells them, fill the pots up. Հիսուս գսե մատուցողներուն, որ լեցուցեք այս բոլոր գացաները ջուրով։ They filled them all the way to the top. Լեցուցին մինչև լիքը։ And then Jesus tells the servant
take some to the head waiter, the person in charge of the Եվ ուրեմն եւ Հիսուս գսե մատուցողին գսե այս ջուրեն ար եւ դար ուրեմն սեղանաբեդին. Right. So when I read this story, I put myself in the place of the servant. Երբ կգարտամ այս պատմությունը ինքս ինքս կտնեմ մատուցողին դեղը. And I imagine what he was thinking. Imagine what he was thinking. Այո, ուրեմն գրնամ երևել ինչ մատուցողը մտածեց այդ միջոցին. I just filled the pots with water. Ես ճիշտ հիմա աս գացաները ջուրով լեցուցի. It doesn't even say that Jesus prayed over the pots. Չսեր նույնիսկ որ Հիսուս այս գացաներուն վրա աղոթեց. He just said, scoop the water, take it to your boss. Բարձրապես ասավ ասկե գավաթ մջուրար եւ դարքու մեծավորիտ. These pots of water were for washing feet and washing hands. Եվ այս ջուրերը բարձրապես ոտքեր եւ ցերկեր լվալու համար էր, մակրության համար. So if I were the servant, I would be thinking, so Jesus, you want me to take the foot water to my boss and have him drink it? Ես եթե մատուցողին դեղն էի, պիտի մտածեի ոնց կլա որ ես այս ջուրը, որ ոտքեր եւ ցերկեր լվալու ջուրը, պիտի դանիմ եւ իմ մեծավորից դամ որ խմեմ. I can lose my job. Եվ գրնամ գործընկերել եւ բաժվել. But the servant acted in faith and he took the cup to the boss. Ուրեմն բայց ինքը հավատքով արավ եւ դարավ ջուրը դվավ իր մեծավորին որ խմե. And we read that when he tasted it, Երբ մեծավորը սեղանաբեդը ուրեմն համդեսեց ջուրը, he said that most people serve the best wine first. ասավ մատուցողին ընդհանրապես ասավ այսպիսի հարսանիքի բարականերուն ազնվական ավելի որագի համով կինին գհրամցնեն առաջին հերթով հյուրերուն. Yeah. But you save the best for last. Բայց դու երևի թե ամենալավ որագի կինին բայցիր վերջավորության. And this was the first miracle of Jesus' Եվ ministry. ասիգա Հիսուսի առաջին հրաշքն էր. So now I want to go in a different direction. Հիմա ուրեմն ուրիշ ուղղությամբ երթալով And I'm going to teach you a little bit about what researchers have discovered about Galilean weddings. այո, գուզեմ փոշնել ծեր հետ թե ինչ ուրեմն հետազոտական researcher-ներ կամ գիտնականներ, պատմապաններ հետևյալ ուրեմն վերլուծումները գդարած են Գալիլեայի հարսանիքների մասին. And how it gives us a little bit of an insight into the return of Christ. Եվ ադոր ուրեմն խոր իմաստը որ ուղղակիորեն գրնանք գաբել Հիսուսի վերադարձին մասին. When there was going to be a betrothal or an engagement, the whole city was very excited. Ուրեմն երբ որ այսպիսի նշանրեքի պես ուրախ արիթը որլար, բոլոր քաղաքը ուրախությամբ կլեցվեր. And all the people would gather. Եվ բոլոր ժողովուրդը գավակվեին. The father of the groom had written out a covenant, an agreement. Ուրեմն Փեսային հայրը ուրեմն գրած գլար կրավոր ուրեմն մի հաստատակիր եւ ադիգը գարտացվեր այդ արիթով հանրության արչեւ. And he would read it aloud for everyone. Եվ Պարսասային գարտացվեր բոլորին ներկայության որ բոլորը լսեն. And then the groom would take wine and pour it into a special ceremonial cup. Եվ Փեսացուն գարներ կինին ուրեմն եւ գտներ հadouk ձեսական գավաթի մեջ. And then very cautiously, very carefully, very lovingly would offer it to his bride to be. Այ եւ շատ համեստաբար այդ բաժակը կներկայացներ իր աբակա դիկնոջ որ այդ բարակային բիդլար իր նշանածը. In Galilean culture, the bride had all the power to either accept or reject the proposal. Ուրեմն Գալիլեո ձեսերուն համացայն հարսնցուն ուներ ամեն ուժ ընդունելու եւ կամ մերժելու ուրեմն իր աբակայի ուրեմն ամուսինին առաջարկը որ իր ցերկը գխնդրեր. If she accepted his proposal, she would take the cup. Ուրեմն եթե
եթե ընդուներ, And then, as a sign of her agreement with the covenant, she would drink from the cup. այո, եթե ընդուներ գարներ այդ բաժակը եւ որպես իրեն ուրեմն վավերացումը այդ համացայնակրին, որ մի քիչ առաջ իր աբակա լալիկ ամուսնի հայրը գարտացած էր, ուրեմն գխմեր այդ բաժակեն եւ այդպիսով ինքը գվավերացներ այդ համացայնակիրը։ So, as the groom offered the cup to the bride, everyone stopped breathing because they didn't know what she was going to do. Այո, այդ միջոցին, այդ վարգյանին, երբ որ Փեսացուն գներգայացնե իր աբակա հարսնցուին այդ բաժակը շատ ուրեմն վճռական վարգյանի ընթացքին ամեն մարդ իրենց շունչերը բռնած եւ գսպասեին լրջությամբ թե ինչ պիտի լարդյունքը։ After she received the cup and drank from it, she gave it back to the groom, and then he would drink from it. Ուրեմն երբ որ հասնցուն գխմե այդ բաժակեն եւ գվերադարձնե ուրեմն Փեսացուին եւ Փեսացուն խմե այդ բաժակեն, When he did this, he now proclaimed in front of everyone, ուրեմն երբ որ Փեսացուն ինքնալ գխմե նույն բաժակեն, ադի կնշանակե որ իրենք կհայտարարեն բոլորին, he would say to the bride, եւ անշուշտ իր հարսնցուին, you are consecrated to me, you're connected to me now by the law of Moses. Տուն ադի կնշանակեր որ ինքը գսեր իր հարսնցուին թե տուն ըստ Մոսեսի օրենքին համաձայն տուն այլևս ինձ կպատկանես։ And I will not drink from this cup until I drink it again with you in my Father's house. Ուրեմն եւ ադի կնշանակեր որ ինք այլևս ատ կավատեն բիդի չխմեր, մինչեւ որ ադենը կար որ խմեր իր հորը դան մեջ։ Does that sound familiar? Դաս ուրեմն ասիգած լեզի զանոթ է, Have you heard those words before? ասպարերը դուք առաջ լսած եք, Who said those words? ով սավասում։ At the Last Supper, when Jesus was sitting with his disciples, who were all Galileans, except for Judas. But after Judas left, actually I was reading, and after he dismissed Judas, he talked to all the rest of the disciples. They were all Galileans. They understood the wedding ceremony. Ուրեմն ասիգա նույն խորհուրդը ունի, ինչպես որ վերջին ընտրիկին գգարտանք, թե Հիսուս արավ բաժակը եւ ուրեմն այդ անշուշտ նկատի պետք է ունենանք, որ այդ adեն բոլոր Հիսուսի աշակերտները Գալիլեայեն էին, իպասարիալ հուտան Գալիլեայեն չէր։ Ուրեմն հոնալ Հիսուս արավ այդ բաժակը եւ երբ որ անցուց նույն խորհուրդներ։ In the wedding ceremony, it was called the cup of joy. Ուրեմն այդ զեսական կավատին գսեին երջանկության կավատը։ So when Jesus was speaking to his disciples at the Last Supper, Երբ Հիսուս խոսեր իր աշակերտներուն վերջին ընտրիկի ընթացքին, he said, I say to you that I will not drink the fruit of the vine until I drink it again with you in my Father's kingdom. ուրեմն Հիսուս ալ իր աշակերտներուն ասավ, հիմա այս բաժակը որ ծեր հետ գմբեմ, կինին ծեր հետ որ գմբեմ, այլևս ասկե պիտի չի խմեմ, մինչև որ իմ հորս դունը ըլլանք։ So breaking bread and drinking wine was making a covenant. Ուրեմն հաց գդրել եւ գինի խմել գնշանագեր որ համացայնակիր մներ որ գգնկվեր։ In other words, the Last Supper was actually like an engagement party. Ուրեմն վերջին ընտրիկը գնմանի այդ նշանդուկի ձեսության։ Because Jesus was establishing a covenant with them. Ուրեմն Հիսուս ալ նույն ցեվով այդ համակնակիրը գուզեր գնկել իր աշակերտների հետ։ So back to the wedding process. Ուրեմն հիմա յետ երթալով դեպի Գալիլեայի հարսանեկին, Once the betrothal was complete, once Urem- the engagement was made, այո, ուրեմն այս բոլոր ձեսերը որ կվերջանային ադգե յետ, over the next year was a time of preparation. հաջորդ դարին պատրաստության դարի էր։ The bride and groom would actually live apart Ուրեմն Փեսացուն եւ հարսնցուն իրար մեկ հերու պետք էր ապրեին։ for 1 year. Մեկ տարի։ During that time, the groom would begin to gather building materials. Ուրեմն այդ ընթացքին
Փեսացուն պետք էր երթալ եւ իր ուրեմն աբակա դան շինարարության նյութերու մասին մտածեր։ And he would begin to build a room onto his father's house. Ուրեմն ընդհանրապես կսկսեր բادلու սենյակ մը իր հորական դան վրա։ And he would begin to build furniture and buy rugs and lamps Եվ անշուշտ միաժամանակ պիտի գահգարասիները պատրաստեր։ and all the dishes and everything for the wedding feast also. Այո, նույնիսկ խոհանոցի ապրանքներն սկսյալ։ So he was preparing a place for his bride. Ուրեմն ինքը մտահոգված էր պատրաստելու դեղը իր աբակա դիկնոջ համար։ And he was preparing a feast for the wedding. Եվ միաժամանակ պիտի պատրաստեր խնջույքը գալիք հարսանիքի։ So he was preparing a place. Ուրեմն ինքը կպատրաստեր այդ դեղը։ Does that sound familiar? Ասի ծանոթ է ցեզի։ What did Jesus say? Ինչ Հիսուսը սա։ In John chapter 14, verses 1 through 3, Jesus said, I go to prepare a place for you. He's talking to his Galilean disciples. I go to prepare a place for you. Ինչպես կսե Հովանու ավետարանի մեջ Հիսուսը սա ես կգնամ ցեզի դեղ պատրաստելու համար։ And if I go prepare a place for you, I will come again. Ուրեմն ես երբ որ գերտամ ցեզի դեղ պատրաստելու ես նորեն պիտի վերադառնամ։ And receive you unto myself, Ուրեմն ես անցամ ցեզ պիտի ընդունիմ։ so that where I am, that you can be there also with me. Ուրեմն ուր որ եմ ես դուք ալ հոմ պիտի լաք։ So we see that it was a wedding that Jesus was proposing to his disciples, saying, I'm going to prepare a place for you in my Father's house. Ուրեմն այսեր ուրեմն իրենց ցեսական ծևով որ Հիսուս հայտնեց իր ծրագիրը իր աշակերտներուն որ ինք պիտի երթար իր հորը դունը եւ իրենց դեղ պատրաստեր։ Remember, Jesus said, in my Father's house, there are many rooms. Հիսուսը ասավ իմ հորս դանը մեջ շատ մսենյակներ կան։ And if it wasn't true, I would have told you. Եթե այդ իրականություն չէր ես ցեզի պիտի չի հայտնեի այդպես։ So do you see the connection? Ուրեմն կտեսնակ երկուքին գաբը։ Jesus was telling his disciples, I'm going to leave you for a time and go to my Father's house and build a room for you so that you can be where I am. Ուրեմն գաբը այն է որ ինչպես որ նշանդուքի ընթացքին այդ պատրաստության շրջաններ Հիսուսը նույն ցևով ասավ իր աշակերտներուն որ նույնպես ես պիտի երթամ իմ հորս դունը ցեզի դեղ պատրաստելու համար։ Now the bride was also very busy during this 1 year that they were apart. Ուրեմն այդ մեկ դարվա մեջ որ երբ որ փեսացուն գբիդի իր պատրաստությունները դեսնալ շատ սպաղվիճակի մեջ էր։ Her job was to prepare for the wedding. Ներոթյուն Եսուսի փեսացուն ներոթյուն հարսնցուն էր։ Հարսնցունալ իր բարդականությունն էր այդ մեկ դարվա մեջ որ պատրաստվեր And to prepare for the return of her groom. պատրաստվեր որ փեսայի վերադարձին։ So what's the bride's job? Ուրեմն ինչ էր հարսին բարդականությունը To prepare, պատրաստություն to be ready, եւ պատրաստվել because her groom would come back for her again. քանի որ փեսան նորեն պիտի վերադառնար իրեն։ Now, the most amazing thing about a Galilean wedding Ուրեմն ամենանշանավոր կամ ամենաշեշտագի բարական անը as Գալիլեոյի հարսանիքի մասին is that it was a surprise wedding. անը որ այս ամենը պիտի լար ուրեմն անպատրաստիչ ծևով։ You might think, well, what do you mean a surprise wedding? Այսինքն պիտի չի հայտնվեր ժողովրդին հանրության նախապես թե այդ բսագի առողջությունը հարսանիքը երբ պիտի լար որ օրը։ So during the entire year, while the bride and groom are apart, Երբ այդ լման դարվան տասկին երբ որ հարսը ու փեսան հարսնցուն կամ փեսացուն իրարնե հերու գաբրեին while they're both preparing for the wedding, երբ ինչ իրենք երկուքն ալ կպատրաստվեին մեծ օրվան հարսանիքին neither the groom nor the bride nor anyone else in the whole town knew when the day of the wedding was. նույնիսկ ուրեմն ոչ հանրությունը միայն այլ նույնիսկ հարսնցուն ու փեսան իսկ անգամ լուրջ չունեին երբ էր այդ ճիշտ օրը որ այդ հարսանիքը պիտի լար Except one person. միայն մի անց գիտեր Who do you think knew? ով կգարձեկեր The Father.
հայրը։ the father of the groom. Այս բարակային Փեսայի հայրը, մինակ Փեսացուի հայրը, միակ անձն էր, որ գիտեր ճշգրիտ, որ օրը պիտի լա հարսանիքը։ In fact, no one in the whole town knew except for the father of the groom. Not the bride, not the groom, no one, only the father. Ուրեմն բոլոր ժողովուրդն, բոլոր այս անձերեն միակ ու միակ անձը, որ դեղյակ էր անալ Փեսայի հայրն էր։ Does this sound familiar? Այս ծանոթեցես, You've heard this before. դուք ասլսած եք առաջ։ In Matthew 24:36 Մատթեոս գլխու մեջ, and also in Mark 13:32, Մարգոս գլխի ավետարանի մեջ, concerning the day and the hour no one knows, not the angels in heaven, not even the Son, only the Father. ինչ կվերակրի օրվան եւ ժամին մասին, թե երբ Հիսուս պիտի վերադառնա, ոչ մեկը չի գիտեր։ So when the father told the groom, his son, to go get your bride, that's when he would go get his bride. Ուրեմն երբ որ Փեսացուի հայրը Փեսացուին հրաման գուտասելով գնա եւ քու հարսնցուտ բեր, մինակ այնադեն էր, որ այս առողությունը ձեսողությունը գլար։ 2 Peter 3:10 says that the day of the Lord will come as a thief in the night. Ուրեմն ինչպես Պետրոսի ավետարանը գսե պիտի կա որդին մարդո որպես կամ քիշերը կամ որպես գաղդակողի, որ ոչ մեկը չի գիտեր։ But it's only like a thief if you're unprepared, if you're not ready. Ուրեմն գուկա գողի պես միայն այնադեն անոնց, որոնք պատրաստված չեն։ So one night, So մի քիշեր after all the preparations were made, աս բոլոր պատրաստությունները լալեն իդ the son would go to the father and say, everything is ready. դղան Փեսացուն գերտա հորը գայտնե թե ամեն ինչ պատրաստ է։ And the father would say, Եվ հայրը գսե I'll let you know. ես քեզ կհայտնեմ։ Spasi. Wait. Սպասե։ So they would go to sleep, Ուրեմն գերտան but քնալ, one night, բայց մի քիշեր no one knows when, ոչ մեկը չի գիտեր երբ։ the father would wake up, Հայրը մի գարտնա and he would wake up his son, եւ գարտնցնե հորը and he'd say, go, get your bride. եւ գսե կնա եւ քու հարսդ բեր։ And the bride would jump up to his feet. Ուրեմն եւ And he would, sorry this is the bride will jump up or I'm sorry, the groom. I'm the sorry. groom, okay. So ուրեմն Փեսացուն ոտքի գսատքի He would jump up to his feet and he would blow the horn. եւ ուրեմն փողը գնչեցնե He would sound the alarm, the warning to everyone, ուրեմն ադի իրենց alarm system-ն էր եւ to the bride, հայտարարե բոլորին to the bridesmaids, ուրեմն որ բոլոր ամուսնության to all the invited guests շքախումբին բոլոր հյուրերին in the town, everyone, that I'm going to get my bride. The procession has begun. ուրեմն բոլոր ժողովրդին հանրության որ ես պիտի երթամ եւ իմ դիգինս բերեմ So he would go up and down the streets blowing his horn. ուրեմն գերտա փոսներեն մեջ վերվար քալելով գահայդարարե այս զանոցումը Finally, they would get to the bride's house. վերջը գերտան հարսնցուի տունը And after 1 year of being apart, եւ մեկ տարի իրար մե հերու մնալ է վերջ finally, վերջը they reunite. գվերամիանան And he sees his bride, and the bride doesn't just get in line in the procession and follow to the father's house. ուրեմն գտեսնա իր հարսնցուն բայց իր հարսնցուն իրեն չի է դեպի իր ամիջապես դեպի իր հոր տունը They had something called a litter. I don't know if you'll be able to translate that, but it was like a seat with these long poles, and the bride would sit on the seat, and the men would lift and carry her. ուրեմն ունեին մի հատուկ բազմոց որ գործազային հարսանեկի այսպիսի բարականերուն որ ուրեմն հարսնցուն ադո վրա գնստեր եւ ուներ So you see, the bride would be lifted off the ground, այո ուրեմն caught up, հարսնցուն
վեր գվերցնեին այդ բազմոցով, այդ աթորով, carried away. իրեն գշալգեին, Does that sound like anything? ասից է զանոթ է, Like maybe the rapture? Where the bride is lifted off the ground and taken to the Father's house. ուրեմն այս սեվով, որ հարսնցում վերցուցած, ուրեմն գդանին տեպի հորդունը, Once they arrived at the wedding feast at the Father's house, ուրեմն, որ գհասին հարսանիքի վայրը, որ հորը դունն է, the doors were shut. և ուրեմն թուրը գկոցվի, No one went in, no one came out. ատգե վերջ ոչ մի հոգի ներս կմտնե կամ դուրս կգա, Jesus used this story, this analogy of a wedding, to explain to his disciples how the last days would be. ուրեմն Հիսուս այս օրինակը դարձյալ կգործած է երկրորդ իմաստով, սելով թող վերջին օրերը այդպես պիտի լինեն, երբ որ թուրը գկոցվի վերջնական ամենից, This carrying of the bride to the Father's house is symbolic of the rapture. ուրեմն այս ձեսությունը, որ հարսը գվերցնեն և շալագեն և գդանին դեպի հորը դունը, The rapture? Yeah, it's fine. So today in churches everywhere, 25% of people don't believe in the rapture anymore. sorry, could you elicit on that a little bit? Yeah, 25%. No, the word, Oh, rapture? yeah. Rapture, it's when the church is... I didn't hear it still. Oh, rapture. It's when the church is caught Oh, rapture. Okay. Caught away, yeah, or Okay, snatched. Okay, now I get it. Thank you. You never gave me advance notice, Brother George. Yeah, I know. It's not your fault. So 25% of Christians don't even believe in the rapture anymore. Ուրեմն 25% do believe or do not? Do not. Do not. 25% ուրեմն քրիստոնյա ժողովրդին չի հավատար այդ հափշտակության. So I'm going to close with this. What is the bride's responsibility? Ուրեմն եզրափակեմ հետևյալ սեվով. Ինչ է հարսնցուին բարդականությունը։ To be ready. Պատրաստ եղեք։ When the Father sends the Son to get his bride is when he's coming. Ուրեմն այն է, որ դեր հայրը Աստված գրգեց իր զավակը և ինչպես որ հարսանիքին հայրը գրգեց իր որդին, որ գնաց և հարսը բերավ և դարավ իր դունը։ So what does it mean to be ready? Ուրեմն ինչ կնշանակեց էսի, որ դու լակ պատրաստ։ Are our hearts clean? Լակ պատրաստ կնշանակե ձեր սրտերը լան մաքուր։ Are our sins forgiven? Մեր մեղքերը ներված։ Have we repented of our sins? Մենք ուրեմն խնդրած ենք մեր մեղքերու թողություն, Are we living for God? գաբրինք Աստուծո համար, And are we ready for his return? և մենք պատրաստ ենք իր վերադարձին։ And why is Jesus coming back? Եվ ինչու Հիսուս ետ պիտի գա, To take us home. որ մեզ դուն տանի, Because he loves us. քանի ինք մեզ գսիրե։ So before the day of wrath Ուրեմն and tribulation, նախքան այդ Հիսուսի վերադարձի այդ հափշտակության օրը, before the wedding feasts, նախքան ուրեմն հարսանիքի խնջույքին, before the doors are closed, նախքան դռները կոծվին, տարվածները կոծվին, before the rapture, նախքան հափշտակությունը, before the thief comes in the night, նախքան փողերու գալը գիշերվա ժամերին, way back where it all began, back at the beginning, այո, ուրեմն գնացեք նախքան այս բոլորը որը սկսան, when Jesus offered the cup to you, այն ադենն էր, երբ որ Հիսուս քեզի բաժակը հրամցուց, the question is,
Հարցումը այն է. Will you receive the cup? Դու պիտի ընդունես այդ բաժակը։ Դու ընդունեցար Will այդ you բաժակը։ drink from the cup? Դու ըմբեսիր այդ գավաթը։ Will you give your life to Jesus Christ? Ընդունեցիր Հիսուս քո կյանքիդ մեջ։ And will you be ready? Դու նա պատրաստ եղար։ Amen. Ամեն։ Well, we hope you enjoyed that. It's pretty amazing, isn't it? You know, Jesus said things like, I will not drink this cup again until I drink it new with you in my Father's house. What else did he say? You know, I go to prepare a place for you, that where I am, that you may be there also. And if I go to prepare that place for you, I will come again to take you with me, to be there. It's amazing, you know, no man knows the hour nor the day, only my Father is in heaven. You know, these kind of prophecies, these kind of things that Jesus was explaining to his disciples concerning his return, were all around and centered around and focused around a Galilean wedding. So anyway, like I said, I hope you really enjoyed that. I hope you got something out of it. God bless you. Please take a moment to like on this video, subscribe to our channel, share this video with a friend, and leave a quick comment if you don't mind. And God bless you. We'll see you guys next time.